Տեր իմ Աստուած, խնդրում եմ քեզ, որ քո Սուրբ Հոգին ուղղակի հպվի ամէն մի մարդու սրտին, հոգուն, մտքին, շնչին ու մարմնին եւ նոր զօրաւոր փոփոխութիւններ գան ամէն մի այս աղօթքը լսողի կեանքում։ Շնորհակալ եմ, Տէր, այն մարդկանց համար, այն հոգիների համար, ում որ վստահել ես ինձ, Տէր, եւ հիմա իմ բարեխօսական սրտանց աղօթքն եմ բարձրացնում սուրբ պատուական գահիդ առջեւ։ Խնդրում եմ քեզ, Տէր, որ նորոգես, նորոգես ամէն մէկի կեանքը, Տէր, ով որ ունի այդ նորոգման կարիքը, Յիսուս, շնորհակալ եմ, Տէր ջան, որ հիմա քո Սուրբ Հոգին արդեն իսկ գործում է այն բոլոր մարդկանց կեանքերում, Տէր իմ Աստուած, ովքեր որ, Տէր, համաձայնութիւն են տուել, որ իմ բարեխօսական աղօթքը բարձրացնեմ քո գահիդ առջեւը, Տէր ջան։ Շնորհակալ եմ, Տէր, խնդրում եմ քեզ, Տէր, Յիսուս Քրիստոս յարուցեալ քո Սուրբ Որդու անունից եմ խնդրում, Հայր երկնաւոր, որպեսզի այդ մարդկանց կեանքերում Սուրբ Հոգին գերբնական փոփոխութիւններ բերի, Տէր իմ Աստուած։ Տէր, նրանք, ովքեր որ հոգեւոր դաշտում խնդիրներ ունեն, հոգեւորում խնդիրներ ունեն, խնդրում եմ քեզ, որ Սուրբ Հոգին ուղղակի զօրացնի, փոխի բոլոր իրավիճակները, որովհետեւ, Տէր, ես գիտեմ, երբ որ հոգեւորում փոխուի իրանց կեանքերը, հապա ֆիզիկական աշխարհում էլ կսկսի փոխուել, Տէր ջան։ Խնդրում եմ քեզ, նրանք, ովքեր որ մեծ նեղութիւնների մէջ են, քո Սուրբ Հոգու օրհնեալ աջակցութիւնն եմ խնդրում, Սուրբ Հայր, Յիսուս Քրիստոսի անունից եմ խնդրում, Տէր ջան, ով որ ներման կարիք ունի, ներում եմ խնդրում, Տէր, ով որ սիրո կարիք ունի, սէրդ եմ խնդրում, Յիսուս, առատապէս, Տէր ջան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, ով աղօթքի լսող Հայր, շնորհակալ եմ, մեզ սիրող Աստուած, շնորհակալ եմ, Տէր, գոհանում եմ, Տէր։ Տէր իմ Աստուած, ոմանք ունեն բնակարանի խնդիրներ, ունեն ֆինանսական խնդիրներ, Տէր, շատերը ունեն անգամ հացի խնդիր, որ անգամ ամաչում են բարձրաձայնել, Տէր ջան, խնդրում եմ, որ քո Սուրբ Հոգին հպվի այս բոլոր իմ նշած մարդկանց կեանքերին եւ այն ամեն ինչ, որ խաւարիցն ա, թող ուղղակի ցրուի, անհետանայ իրանց կեանքիցը, Տէր իմ Աստուած, քո սուրբ պատուական Որդի Յիսուս Քրիստոսի անունից այս ամենը խնդրեցի, Տէր, եւ հաւատքով յուսացած եմ, Տէր ջան, որ արդեն իսկ քո Սուրբ